Կիրակի օրը ԱՄՆ նախկին նախագահ, նախագահի հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամփի գոլֆ ակումբի մոտակայքում կրակոցներ են հնչել։ ԱՄՆ հետաքննությունների դաշնային բյուրոն այն ակնհայտ մահափորձ է որակել։ Իրավապահ մարմինների տվյալով գաղտնի ծառայության աշխատակիցները կրակ են բացել հանցագործի ուղղությամբ, որը թաքնված է եղել թփերի մեջ։ Տղամարդը փորձել է փախուստի դիմել մեքենայով, սակայն նրան բերման են ենթարկել։ Հետաքննությունների դաշնային բյուրոն հայտարարել է, որ կրակոցի դեպքով հետաքննություն է ընթանում։ Լրատվամիջոցները գրում են, որ կասկածյալը Հավայան կղզիների 58-ամյա բնակիչ Ռայան Ուեսլի Ռութն է։ Ֆլորիդա նահանգի իշխանությունները, որտեղ գտնվում է Թրամփի գոլֆի ակումբը, սեփական հետաքննությունը կանցկացնեն ԱՄՆ նախագահի թեկնածուի դեմ ենթադրյալ մահափորձի հանգամանքների վերաբերյալ, հայտնել է նահանգապետ Ռոն Դեսանտիսը։ Նա նշել է, որ մարդիկ արժանի են իմանալու ճշմարտությունը, և դեռ պետք է պարզել, թե ինչպես կարող էր հարձակվողը հայտնվել ԱՄՆ նախագահի թեկնածուից 460 մետր հեռավորության վրա։ Դոնալդ Թրամփը շնորհակալություն է հայտնել իր աջակիցներին մտահոգության և բարեմաղթանքների համար։ Նա շնորհակալություն է հայտնել նաև գաղտնի ծառայությանն ու ոստիկանությանը իր անվտանգությունն ապահովելու համար։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հանձնարարել է ԱՄՆ գաղտնի ծառայությանը տրամադրել անհրաժեշտ ամեն ինչ Դոնալդ Թրամփի անվտանգությունն էլ ավելի ուժեղացնելու համար։ Բայդենը հայտարարել է, որ իրեն տեղեկացրել են Թրամփի դեմ հնարավոր մահափորձի մասին։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն ԱՄՆ նախագահի թեկնածուի դեմ ենթադրյալ մահափորձից հետո նրան կոչ արել չապավինել բախտին։ Նա հույս է հայտնել, որ Միացյալ Նահանգները կձեռնարկի բոլոր անհրաժեշտ միջոցները Թրամփի անվտանգությունն ապահովելու համար։ Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանն իր հերթին կարծիք է հայտնել, որ հնարավոր մահափորձից հետո ամերիկացի քաղաքական գործիչը շարունակում է վտանգի տակ մնալ։ Կիևը ապատեղեկություն է որակել գերմանական Բիլդի հրապարակումը, թե Ուկրաինայի կողմից Միացյալ Նահանգների ներկայացուցիչներին փոխանցվելիք Ուկրաինայի հաղթանակի ծրագիրը ներառում է նաև շփման գծի երկայնքով հրադադար հաստատելու պատրաստակամության մասին կետ։ Ուկրաինայի նախագահի հաղորդակցության հարցերով խորհրդական Դմիտրի Լիտվինը Ուկրաինսկայա Պրավդային տված հարցազրույցում հայտարարել է, որ գերմանական թերթը կեղծ տեղեկություն է տարածել։ Ուկրաինայի կառավարությունը պետք է դառնա առաջատար Ուկրաինայում պատերազմի ավարտի հարցում։ Խաղաղության ծրագիրը չպետք է պարտադրվի դրսից, հայտարարել է ԱՄՆ նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը։ Նրա խոսքով ցանկացած խաղաղ նախաձեռնություն, որը հակասում է ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը, արդար և կայուն չի լինի։ Սալիվանն ընդգծել է, որ Վաշինգտոնը մինչև սեպտեմբերի վերջ կհայտարարի Ուկրաինային ռազմական օգնության նոր փաթեթ տրամադրելու մասին։ Եմենից Հութիներն առաջին անգամ բալիստիկ հրթիռով հարվածել են Իսրայելին։ Թիրախը եղել է Յաֆա քաղաքում գտնվող ռազմական օբյեկտներից մեկը։ Օթային ռմբակոծման ազդանշաններ են հնչել Թելավիվում և Իսրայելի կենտրոնական մասում։ Բենյամին Նեթանյահուն անդրադառնալով հարձակմանը հայտարարել է, որ Իսրայել պետության վրա ցանկացած հարձակվող ստիպված կլինի թանկ գին վճարել։ Նրանք արդեն պետք է իմանան, որ մեզ վնասելու ցանկացած փորձի համար մենք բարձր գին ենք պահանջում։ Նրանք, ովքեր այս հարցի վերաբերյալ հիշեցման կարիք ունեն, առաջարկվում է այցելել Հոդեյդա նավահանգիստ, ասել է Նեթանյահուն։ Նա նաև նշել է, որ Իսրայելը քայլեր կձեռնարկի, որպեսի փոխի ներկայիս իրավիճակը Լիբանանի հետ հյուսիսային սահմանին։ Մերի Ներսիսյան, Լուրեր։